Սահմանամերձ գյուղերում եւ Գեղարքունիքի մարզում, Ջերմուկում, տարբեր այն սահմանամերձ գյուղերում, որտեղ որ չկան աշխատատեղեր, մարդիկ մեկնում են արտագնա աշխատանքի։ Մենք այդ ոլորտի սահմանամերձ գյուղերի համար առաջարկում ենք այն մոդելը, սահմանամերձ գյուղերում, հա, Սփյուռքում գտնվող մեր բարերարները 3 տարի պայմանական ժամկետով գան փոքր միջին բիզնես հիմնեն, նրանց ազատելով հարկատեսակից, նրանք այնտեղ բիզնես ստեղծելով, երիտասարդ սերունդը չի մեկնի Ռուսաստան, հա, այնտեղ արտագնա աշխատելու, կոպիտ ասած խոպան, ինչպես որ Հայաստանի Հանրապետության վարչապետն է ասում, սահմանամերձ գյուղերում կզարգանա բիզնեսը, փոքր միջին բիզնեսին մենք զարկ կտանք եւ թույլ չենք տա, որպեսզի տվյալ պարագայում 18-ից 30 տարեկան երիտասարդները եւ տարբեր մարզերում, որտեղ որ գյուղացին եւ սահմանամերձ գյուղերում աշխատող մարդը միայն աշխատում է իր գյուղատնտեսությամբ,